Լավ է, սա։ Երեխեք էլ դպրոց են գնում։ Հա։ Հիմա արձակուրդ։ Հա։ Լավ եղեք։ Դե կսպասենք նոյեմբերի 16-ին։ Պարոն Խուդաթյան, ի դեպ դուք արձակուրդ եք վերցրել քարոզարշավի։ Ես այսօր արձակուրդ եմ, հետո վերադառնալու եմ մյուս շաբաթ, հիմնականում Ազգային ժողովում կլինեմ ներկայացնելու 2026 թվականի բյուջեն։ Այ չէ, հաշվետվությունը չէ, 2026 թվականի բյուջեն, որից հետո ամսի 3-ից էլի արձակուրդ եմ եւ վերադառնալու եմ մինչեւ ընտրությունների վերջը, այստեղ մասնակցեմ քարոզարշավին եւ կազմակերպչական այլ հարցերին։ Շնորհակալություն։